Երկրի հարցն է եթերում ենք այսօր հյուրընկալել են Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի տնօրեն, պատմական գիտությունների դոկտոր ակադեմիկոս Աշոտ Մելքոնյանին շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Մեր քննարկման թեման իհարկե պատմության առարկայի եւ հանրակրթության չափորոշիչներն են եւ մինչ ավելի կոնկրետ մեր խնդրի թեմային անդրադառնալը ես ուզում եմ մեջբերել Վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքը երեք կառավարության նիստում նա անդրադարձավ շրջանառության մեջ դրված հանրակրթության պետական չափորոշիչի նախագիծներին եւ ասաց հետեւյալը, խնդրեմ դիտենք։ Այն նախագիծը, որը դրված է շրջանառության, արտահայտում է մեր ռազմավարական պատկերացումները հանրակրթությունում անհրաժեշտ բարեփոխումների վերաբերյալ եւ այս ընթացքում իհարկե կլավարկվի այն առումով, որ կանցնի ընթացակարգերով, կարծիքների հավաքագրումով եւ մենք այդ ռազմավարական պատկերացումը մեր պիտի արձանագրենք։ Սա ուժեղ պետություն ունենալու համար անհրաժեշտ ռազմավարություն է եւ որևէ մի բան մեզ չի շեղելու ուժեղ պետություն եւ Հայաստանի ազգային անվտանգության ռազմավարությամբ սահմանված հայոց պետականության, հավիտենության հայեցակարգը հենց այսօրվանից կյանքի կոչելու եւ հանրակրթության չափորոշիչը այս իմաստով ունի կարևորագույն եւ առանցքային նշանակություն։ Արձանագրենք, որ ըստ էության այն չափորոշիչները, որոնք ներկայացվել են, սա իրենց պատկերացումն է ու կարծես թե բացի լավարկումից համապատասխան ընթացակարգով փոփոխություններ չնայած հնչող քննադատությանը համալսարանական ակադեմիական շրջանակներից չի լինելու։ Հիմա այս հարցի պատասխանը կարող է լինել ընդհանրապես եւ մասնավորապես։ Հիմա ընդհանրապես, եթե բոլոր չափորոշիչներին է վերաբերում որպես նախագիծ, սա մի բան է, որը ռազմավարություն է ընկալվում պետության կողմից, մեկ այլ բան է պատմության, հայոց պատմության եւ համաշխարհային պատմության չափորոշիչների խնդիրը, որի կապակցությամբ, գիտեք, աղմուկը շատ մեծ է, ինչպես նաեւ լեզու գրականության, եւ այս վերջին պարագայում ամբողջացնային է, որ նախարարությունը երեկոյան հայտարարությամբ է հանդես եկել, որ գրագողության բողոքներ կան այդ չափորոշիչների նկատմամբ եւ դրա համար նոր հանձնախումբ է աշխատելու, որը բարձելու է թե իրոք գրագողություն կա թե ոչ։ Ոչ թե նոր հանձնախումբ, ներողություն ավելի շատ մեր հեռուստադիտողների ասեմ, իրենք նշում են, որ բողոք են ստացել, այո, մասնակի համընկման վերաբերյալ հեղինակային եւ դիմել է պայմանագրերի կողմ հանդիսացող կրթական ծրագրերի կենտրոն ՑԻԳ-ին ուսումնասիրության գործընթաց սկսելու համար։ Առայժմ այսքանը։ Շատ լավ, այդ դեպքում ստացվում է, որ բոլոր դեպքերում հայոց պատմություն եւ համաշխարհային պատմություն առարկաների չափորոշիչների խնդիրը բաց է եւ եթե բաց չէ, փակ է եւ իսկապես սա որպես ռազմավարություն պետք է անցնի, այդ դեպքում գուզեի հասկանալ, թե ակադեմիական եւ բուհական համապատասխան կառույցների մերժողական կեցվածքը ինչպես պետք է ընկալել այս ընդհանուր կոնտեքստում, որովհետեւ եթե մասնակի փոփոխությունների մասին խոսք լիներ, ոչ ամբողջական մերժման, սա մի բան էր։ Այդ դեպքում դա ինձ համար անհասկանալի է, թե արդեն ռազմավարությունը եթե կա եւ մենք քննարկում ենք այն ու այն հիմնական իր ողնաշարային տարբերակից չի նահանջելու, այդ դեպքում այդ քննարկումները ստացվում են անիմաստ։ Շատ լավ, ես իհարկե հավաքել եմ բոլոր հակափաստարկները, որոնք հնչել են ձեր հրապարակային խոսքին ի պատասխան եւ այս շարքում առաջինը կուզենայի մեջբերել Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի գնահատականը, որ չափորոշիչների վերաբերյալ ծագած բանավեճի առիթով կարճ մեջբերում ըստ նրա բանավեճից տպավորություն է ստեղծվում, որ խորհրդային տարիների գռեհիկ մատերիալիստական պատմագիտությունը Հայաստանի անկախությունից ի վեր փոխարինել է գալիս ավելի գավառական, չափազանց վտանգավոր հայդատական պատմագիտություն։ Առայժմ այսքանն է։ Ուրեմն եթե վերցնենք դա այդպես է, ուրեմն նշանակում է այդ գավառական պատմագիտության ակունքներում կանգնած է նաև Լևոն Տեր-Պետրոսյանը։ Բացատրեմ ինչու։ Նախ ինքը հետևում էր ժամանակին դպրոցական դասագրքերի ստեղծման գործընթացին, ես դա գիտեմ իմ եւ իր շատ լավ բարեկամ լուսահոգի ակադեմիկոս Բարխուդարյանի միջոցով, որ միշտ ասում էր, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հետաքրքրված է դասագրքերով որպես հայագետ անձնավորություն եւ մենք միշտ խորհրդակցում ենք նրա հետ։ Հետո հաջորդ քայլը
Առաջին անձնավորությունները պատմագիտության բնագավառում, որոնք Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից մրցանակ են ստացել, Արտակ Մովսիսյանը եւ ես ենք եղել։ Նրա պաշտոնավարման Պաշտոնավարման ընթացքում նրա ստորագրությամբ եք ստացել այդ մրցանակները, Արտակը ստացել է Արատտա երկիր գրքի համար, որով ապացուցում է, որ հայոց պետականությունը 5000 տարվա պատմություն ունի, մինչդեռ ասում է 2500, եւ երկրորդը հայ դատական բնույթի աշխատության համար ես եմ ստացել 94 թվականին Էրզրում գրքի եւ 30 արեմտայի գավառների պատմաժողովրդագրական խնդիրներին նվիրված հոդվածների համար։ Հիմա հաջորդը։ Այստեղ խոսվում է նաեւ մեր ուսուցիչների մասին, ընդհանուր ուսուցիչների, Գագիկ Սարգսյան ակադեմիկոս, Սուրեն Երեմյան, իհարկե Ադոնց եւ Մանանդյան մենք չենք տեսել, ոչ էլ ինքն է տեսել, այդ երկու վերջին ակադեմիկոսները մեր ուսուցիչներն են։ Ես Սուրեն Երեմյանի վերջին ասպիրանտն եմ եղել, իսկ Արտակ Մովսիսյանը Գագիկ Սարգսյանի։ Մենք այդ շկոլայի կրողներն ենք, ուր է այդ գռեհիկ մատերիալիստական, չգիտեմ ինչ որ որակավորներում այդ բանը։ եւ որ հավասարվում ենք թուրքական եւ Եվ դա ադրբեջանական շատ վտանգավոր է, պատմագիտություններին։ չէր կարելի հանրապետության առաջին նախագահ հնարավորություն է տալիս մեր հարևաններին ասելու, որ այդ տեսեք, եթե նման անձնավորությունն է ասում, որ մեր պատմագիտությունը իջնում է կեղծարարության մակարդակի, ես ասելու բան չունեմ։ Ես գտնում եմ, որ այս վերջինը ուղղակի անթույլատրել է, ինչպես ինքն է ասում, խայտառակություն է, այդ իմաստով ես կասեի նույնը այս խոսքերի կապակցությամբ։ Քննադատությունը վերաբերում է նաև այն հայտարարությանը, որով հանդես է եկել ձեր ինստիտուտը եւ դուք ել եք ստորագրել, մասնավորապես հայտարարության առանցքային միտքը սա է համարվում է, որ պատմության ինստիտուտը կարևոր համարեց իր սկզբունքային անհամաձայնությունը արտահայտել հայոց պատմությունն առարկայի ուսումնառության հայեցակարգի նախագծի վերաբերյալ, մասնավորապես նշելով, որ նախագծում բացակայում է հայրենասիրություն հասկացությունը, ինչը հայաստանցի աշակերտին հայոց պատմության առարկայի միջոցով սերմանվող հիմնակարային գաղափարն է։ Մի տեսակետ մեջ բերեմ, թեև էլի կան որոշ քննադատություններ, պատմաբան Աշոտը Սարգսյան, որը նշել էր, թե բանաստեղծը կարող է գրել հայրենասիրական բանաստեղծություն, բայց պատմությունը գիտություն է, այն պետք է գրել այնպես, ինչպես եղել է ճշմարիտ։ Ուրեմն նախ որ պատմությունը դպրոցում մի բան է, գիտական հաստատությունում եւ բուհում մեկ այլ բան, դա էլ է փաստ։ Այսինքն դու երեխային պետք է ծանոթացնես քո անցած պատմական ուղու հետ եւ բնականաբար երբ որ նա ձևավորման գործընթաց է ապրում, աշխարհայացք է ձևավորում նրա մոտ, բնականաբար հայրենասիրական էլեմենտները, տարրերը պետք է շատ ավելի ընդգծված ձևով ներկայացվեն։ Իսկ երբ որ դու կդառնաս ուսանող, կդառնաս գիտնական, զուտ, չոր, այսպես անաչառ պատմություն գրելը բնականաբար այստեղ պետք է լինի առաջին պլանում։ Սրանք տարբեր բաներ են։ Եթե դու երեխայի մոտ միայն լալկանություն, զրկվածություն, զարկվածություն, նման երևույթները մատուցես, բնականաբար դու չես ունենա այն քաղաքացին, որը ունի ազգային նկարագիր եւ լայն մտահորիզոն եւ կյանք է մտնում, վաղը դառնում է զինվոր կամ դառնում է գիտնական կամ բժիշկ, նա չունի համապատասխան ազգային պատկերացումներ կյանքի վերաբերյալ, սա արդեն բնականաբար մեզ համար շռայլություն կդառնա, որտեղ ապրում ենք աշխարհակաղակական մի իրողության մեջ, հարևաններ ունենք թշնամի եւ գտնվում ենք պատերազմական վիճակի մեջ, դրա համար դա խնդիր է, որ դպրոցում դրվում է մեր առջեւ, ոչ թե դա կեղծարարություն է, այլ դա ռազմավարություն է, որը որ մեր ազգային անվտանգության բաղադրամաս է։ Պարոն Մելքոնյան, դուք ասուլիսով ահազանգ հնչեցրեցիք հարավային 2014-ին գրված Հարավային Կովկասում պատմության դասավանդման եւ դասագրքերի պատրաստման խնդիրներ եւ հեռանկարների գրքի եւ 2017-ին գրված Պատմության ուսուցումը Հայաստանի եւ Թուրքիայի դպրոցներում քննադատություն եւ այլընտրանքի առաջարկներ գրքի վերաբերյալ եւ 2018-ին էլ մոդելային դասերի։ Հիմա Իմ քայլը խմբակցության պատգամավոր Մարիա Կարապետյանը, որը
մինչ падգամավոր դառնալը ընդգրկված է եղել այդ հասարակական կազմակերպության մեջ, պատասխանել է այդ դիտարկումներին, մասնավորապես նշելով, որ այդ ծրագրերը կապ չեն ունեցել եւ ոչ մի երկրի կառավարության հետ, դրանք քաղաքացիական հասարակության նախաձեռնություններ են, դրանցում ընդգրկված կազմակերպությունները քաղաքացիական ՀԿ-ներ, էլի համոզեց ձեզ այս բացատրությունը։ Խնդրի էությունը, բովանդակությունը դրանից փոխվեց, այդ գրքերը չգրվեցին, հայկական լեռնաշխարհը չդարձավ Անատոլիա կամ Կովկաս արևելյան Հայաստանը չդարձավ, Թուրքի կերպարի գովք չնկատվեց, այսինքն եթե դա պետական մակարդակով չի արվում, նշանակում է ամեն ինչ թույլատրելի է, հա։ Այս ժամանակին մենք պատմաբաններս եւս այսպես մոլորության մեջ էինք, թե կարելի է Թուրքի հետ գնալ եւ բանավիճել հայոց ցեղասպանության խնդրի շուրջ։ Այնպիսի ծանրակշիռ փաստարկներ ունենք, որ թուրքերը ինչ պետք է բերեն դրա դեմ։ Մեր ավակները մեզ խորհուրդ տվեցին, չանեք նման բան։ Հрьяաները չեն անում։ Դուք կհայտնվեք ծուղակի մեջ, եթե մեկի հետ դու բանավիճում ես մի հարցի շուրջ, ինքդ արդեն կասկածողի դերում ես։ Հрьяան ասում է՝ «Բերեք, ընդունեք հոլոկոստը գերմանացիներին։ Հետո նոր մենք հետևանքների վերացման վերաբերյալ ձեզ հետ կբանավիճենք»։ Ահա մեր մոտեցումն սա պիտի լինի։ Այդ բոլոր մարդիկ մեր նաև երիտասարդ պատմաբանները այդ քայլն անելուց առաջ պետք է խորհրդակցեին մեծերի հետ, պետության հետ, ինչու՞ չէ սա ռազմավարական անվտանգային խնդիր է մեզ համար եւ չի կարելի ամեն մի անձնավորություն վեր կենա եւ գնա թուրքերի հետ հանդիպի, ինչ շուրջ ասես կարող է խոսել, այսինքն գնում են այնտեղ քեբաբ ուտելու, այստեղ էլ գալիս են խորոված ուտելու եւ ասում են, որ սրանք բարի թուրքերն են, իսկ դու գիտեք, որ նրանք ցեղասպանություն բառն են գործածում։ Տեսար դու բանը, որ գործածում են, ինչ անենք։ Իսկ Թաներ Աքչամը հատորներ է գրել թուրք պատմաբան ցեղասպանության վերաբերյալ։ Միշտ եթերից էլ ասել եմ, կրկնեմ։ Այս անձնավորությունը, որ այո, շատ մեծ գործ է արել հայոց ցեղասպանության պատմությունն ուսումնասիրելիս, բայց այնպիսի երկու կարևոր հանգամանք կա, որի վրա շատ քչերն են ուշադրություն դարձնում։ Թերևս միայն թուրքագետները դա լավ գիտեն։ Այս մարդն ասում է, որ համաշխարհային պատերազմի ժամանակ հայերը դարձյալ անցներով մեր թշնամի ռուսների կողմը մեզ այլընտրանք չթողեցին, քան իրենց տեղահանելը դեպի Սիրիայի անապատներ։ Այսինքն մենք էինք մեղավոր։ Հիմա նույնը սա, երբ որ դու Մարիա Կարապետյան գնում ես Թուրքի հետ, ձեռնարկ ես ստեղծում, որտեղ փորձում ես հավասար նժարի վրա դնել հանցագործին եւ ոճրագործին եւ զոհին, դու ակամայից պարտվողի դերում ես հայտնվում։ Ես համոզված եմ, որ այս մարդիկ բոլորը հետագայում զղջալու են, որ նրանք ներքաշվել են այս ծուղակի մեջ, բայց այսօր չեն զգում դեռ։ Իրենք պնդում են, որ այս ծրագրին մասնակցած Թուրքիայի մասնագետները ցեղասպանության մասին իրոք որպես փաստ են խոսում եւ դա իրենց կրթական միջավայրում դասավանդում են ցեղասպանություն։ Բայց խոսքի մեջ հիշատակեցի Կարավելյան Անատոլիա կամ Կովկաս ներկայացնելուն, ես էլի ուզում եմ հակափաստարկը ներկայացնել, ասում եմ, որ դա Լիլիթ Նեմկրչյան, հա, ձեր ուսանողը։ Ասում եմ, որ դա ոչ թե հակահայկական, այլ գիտական երևույթ է, եթե գիտությունը դեմ է հայկականությանը, նշանակում է մենք որպես Հայաստանի գիտնականներ այստեղ անելիք ունենք, որովհետև հայկական իրականությունից դուրս համաշխարհային պատմագիտական միջավայրում հայկական լեռնաշխարհը հենց այդ տերմինաբանությամբ է օգտագործվում։ Ուրեմն խորհուրդ կտայի ուսանողի Լիլիթ Մկրտչյանին գնալ եւ կարդալ Հերման Աբիխ, գերմանացի աշխարհահռչակ աշխարհագրագետ, որն ունի գրած 1840-ական թվականներին մի քանի անգամ վերահրատարակված «Die armenische Hochland» հայկական լեռնաշխարհ գիրքը, երկու անգամ այս մարդը բարձրացել է Արարատ, մի անգամ 1840-ին, երկրորդ անգամ 46-ին, երկրորդ անգամ բարձրացել է Արարատ Խաչատուր Աբովյանի հետ։ Եվ այս մարդը դրեց գիտական շրջանառության մեջ հայկական բարձրավանդակ տերմինը, որը մեր հեղինակները Միջնադարյան եւ Աստվածաշունչը Արարատյան լերինք ձևը, Արարատյան լեռներ տարբերակն էին գործածում, իսկ սա ավելի հայկական լեռնաշխարհը գիտական տերմինն էր, որը մշտապես մտավ շրջանառության մեջ, ամբողջ 19-րդ դարի ընթացքում գործածվեց, ընդ որում նաև թուրք հեղինակների կողմից, կբացի մեր հրատարակած ակադեմիական 3-րդ հատորի քարտեզը եւ կտեսնի, որ Էրմենիստան, Արմենիա բառը Հայաստանի վրա գրած է նաև թուրքերենով սուլթանական տպարանում տպագրված, այսինքն Օսմանյան կայսրությունն էլ է դա ընդունել որպես Հայաստան, Արմենիա, իսկ հիմա գիտական տերմինից են խոսում, այդ տերմինը մտավ
Թուրք Թարիխ Քուրումու թուրքական պատմագիտական ընկերության կողմից պաշտոնապես 1930-ական թվականներին Մուստաֆա Քեմալի հրահանգով, որովհետև ինչ տեղի ունեցավ, կար Անատոլիա, այսինքն փոքր Ասիայի տարածքը, որը անվանում էին բյուզանդացիները, հույները բյուզանդացիները, իսկ երբ որ բնաջնջեցին դրանից դեպի արևելք ընկած Էրմենիստանը, Հայաստանը, հիմա նոր տերմին էր պետք արդեն հայաթափված երկրի համար, գտան արևելյան Անատոլիա Դողու Անադոլու տերմինը։ Այնպես որ ահա սա է գիտականությունը, այլ ոչ թե այսօր շրջանառության մեջ թուրքերի կողմից օգտագործվող այդ Դողու Անադոլուն, արևելյան Անատոլիան, որը ցնդաբանություն է։ Արևելյան արևելք չի կարող լինել։ Իրենց հիմնական հակափաստարկը հետևյալն է, որ այս երկու գործընթացները իրար հետ ոչ մի կապ չունեն։ Իրենք պնդում են, որ տեսեք, ասում են, չեք կարող ասել, որ այդտեղ գտած որևէ առաջարկություն այդ 2014-ից 2018-ի տեղ է գտել այստեղ մի պարզ պատճառով։ Ինքը Լիլիթ Մկրտչյանն ասում է, ես այս աշխատանքներից սկսել եմ մասնակցել նոյեմբերից, իսկ աշխատանքները սկսել են ավելի վաղ, հուլիսից։ Եվ այդ ընթացքում հուլիսից նոյեմբեր փորձագիտական խումբը արդեն որոշել է հիմնական դրույթները, որոնց շուրջ պետք է կառուցված լինեին առարկայական ծրագրերն ու չափորոշիչները։ Դուք արել եք համեմատական վերլուծություն։ Իրոք կա այդ գրքերից դեպի չափորոշիչներ անցած դրույթներ։ Արտակ Մովսիսյանը 54 րոպեանոց ֆիլմ է նկարել եւ կողքի դրել է այդ մտքերը անգլերենով եւ հայերենով, եւ հետո այդ չափորոշիչների հատվածի հետ կապված նույնական մասերը տեղափոխել է նաեւ չափորոշիչների վրա։ Այնպես որ այդտեղ երկրորդ կարծիք չկա, որտեղ եթե մտածելակերպի նույնության հարց կա, դու չես կարող վերանաս դրանից կամա թե ակամա վաղը մյուս օրը դրանք կրկնելու ես, որտեղ սա քո պատկերացումներն են դրանք, քո աշխարհայացքն է, որից դու չես կարող դուրս գալ։ Պարոն Մելքոնյան, օրերս մեր հաղորդաշարի հյուրն էր կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարար Ժաննա Անդրեասյանն, որի հետ զրույցի ընթացքում, երբ որ ես հիշատակեցի ձեր մեջ բերումը, որ ինչպես ձեր, այնպես էլ նաև գրականագետների հետ չեն եղել խորհրդակցություններ մինչև սրանք կազմելը, փոխնախարարը պատասխանեց մի բան, որ ես կառաջարկեի հիմա ունկնդրել, դիտել։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ պատմության մեր պատմական դպրոցը այնքան անելիք ունի եւ ակադեմիան հենց ինքը իր ներսում եւ բուհում, որ գուցե ավելի լավ է ակադեմիան լուծի իր խնդիրները։ Վերհիշեք մենակ ԵՊՀ-ի պատմության դասագիրքը 2012 թվականի, հուսով եմ հիշում եք, թե մարտի 1-յան իրադարձությունների եւ նորագույն պատմության այլ իրադարձությունների ներկայացման տեսանկյունից ինչ ուրեմն հանրային հնչեղություն եւ բողոք ստացավ, բայց ես դրան չեմ վկայակոչի, ես կվկայակոչեմ ուրեմն Միչիգանի համալսարանի հայագիտության ուրեմն բաժնի ղեկավար Արա Սանջանի վերլուծությունը հայոց պատմության բուհական դասագրքերի մասին, կոնցեպտուալ խնդիրների, ժամանակագրության խնդիրների, մեծ բացթողումների եւ կառաջարկեմ մեր ակադեմիական շրջանակի գործընկերներին դպրոցը թողնել ուսուցիչներին եւ զբաղվել ակադեմիայի կրթության որակը բարելավելով, որտեղ մենք լրջագույն խնդիրներ ունենք։ Ինչ վերաբերում է դպրոցի փոփոխությանը, սա առաջին հերթին ուսուցիչների գործն է։ Մենք պիտի փոխենք այն մոտեցումը, որ դպրոցը եւ ուսուցիչը ընդհանրապես կատարող են, ակադեմիան կորոշի ինչ ծրագրով ու ինչպես անցնել, իսկ ուսուցիչը ընդհանրապես դա կիրականացնի ուսումնական process-ում, ոչ, այդպես չի լինելու։ Այդպես չի լինելու, դպրոցը թողեք ուսուցչին, դուք զբաղվեք ակադեմիական կրթության խնդիրներով, որտեղ ահա այսպես։ Ուրեմն մի քանի բան խառնացրեց իրար։ Խոսվում է Երևանի պետական համալսարանի հայոց պատմության ամբիոնի կողմից հրատարակած բուհական ձեռնարկի դասագրքի մասին, քննադատության թիրախ է դառնում Գիտությունների ազգային ակադեմիան։ Ի գիտություն փոխնախարարի ուրեմն 1500 օրինակ հայոց պատմության ակադեմիական նոր հատորները մենք ուղարկել ենք իրենց նախարարություն, նաև պաշտպանության նախարարություն ու տարածքային կառավարման նախարարություն։ Երկու վերջին նախարարություններից հարյուրավոր օրինակներ ձերի ուղարկել ենք, բոլոր գրադարաններին, զորամասերին շնորհակալական նամակ ենք ստացել։ 1500 օրինակ ուղարկել ենք ամեն հատորը, որպեսզի ուղարկեն դպրոցներին։ Ամեն անգամ խնդրում ենք մի հատ շրջաբերական ուղարկեք այդ ակադեմիական հատորները դպրոցներին հասցնելու համար։ Ոչ մի ուշադրություն,
ընդհանուր միջև նախարարին եմ քանի անգամ ասել, ոչ մի հետաքրքրություն ակադեմիական հատորների նկատմամբ։ Ուրեմն, եթե քննադատում էր, ակադեմիան իր խնդիրներն ունի, քննադատեր ակադեմիական այդ 6 գրքերը, հաստափոր, մեծադիր, որ կյանք ենք դրա մեջ, արդեն 10 տարի դրա վրա աշխատում ենք, տեղյակ չեն ըստ երևույթին, ես համոզված եմ։ Ինչ կապ ունի Երևանի պետական համալսարանի հրատարակած գիրքը ակադեմիան քննադատելու հետ։ Ակադեմիան թող զբաղվի իրենով։ Հիմա հաջորդը։ Խոսքից մեջ նաև համալսարանի քննադատությունն են վկայակոչի Այո, համաձայն եմ։ Հիմա երկրորդը, այդ դասագիրքը այսօրվա պայմաններում հնարավորության սահմաններում անաչառ գրված դասագիրք է, եւ այդ դասագիրքը անընդհատ պետք է բարելավվի, այնպես որ մարտի 1-ը չի հայոց պատմությունը։ Բոլորը մարտի 1-ի հետ են կապում եւ սևացնել այնքան հեշտ է դրանով։ Մնացած ամբողջ այդ շարադրանքը, որ պատկառելի գիտնականներ են գրել, դրա մասին ոչ մի խոսք։ Ես ուղղակի զարմանում եմ։ Այդ տեսեք, ասում են թե մեկին թիրախավորելու համար կամ բոլորին թիրախավորելու մի փաստ վերցնում են եւ սկսում են դրանով քննադատել եւ ակադեմիան իր խնդիրներով թող զբաղվի։ Սա արդեն նախարարության կանխակալ մոտեցումն է գիտությունների ակադեմիայի նկատմամբ։ Հիշեք անցյալ տարվա այդ բուրըն քննարկումները կրթության գիտության նախագծի վրա, որտեղ ես այդ նախարարի հետ հանդիպման ժամանակ դա էլ ասեցի, որ ակադեմիան քանդելու նախագիծ է սա։ Եվ ես համոզված եմ, որ այդպես է։ Կանխակալ մոտեցում կա, որ ակադեմիան մեզ պետք չէ։ Այսինքն, ինչ ասեմ, Հովսեփ Օրբելու եւ Աբեղյանի Վիկտոր Համբարձումյանի ստեղծած գիտությունների ակադեմիան մեզ այսօր պարզվում է պետք չի, իսկ ուրիշ ինչ ունենք, որ պետք է ուրիշին հակադրենք, եւ փաստորեն այդ կանխակալ, ինչ ասեմ, իդեա ֆիքսը, որ մեր նկատմամբ գոյություն ունի, դա շարունակում է գործել։ Այ ոչ մեկը չի ասում, թե լավ, Մելքոնյանը ստեց, մանիպուլյացիա արեց, այդ ոնց եղավ, ամբողջ գրականության ինստիտուտը սուտ է խոսում, մերժել է, չէ՞։ Ասել է աղբաման պետք է դա ներդել այս ամբողջ չափորոշիչները։ Լեզվի ինստիտուտը նույնն է ասում, պատմության ինստիտուտը նույնն է ասում, բանասիրության ֆակուլտետը նույնն է ասում, չգիտեմ, հայոց պատմության երկու ամբիոնները համալսարանի եւ մանկավարժականի, լավ, այդքան մարդ կարող էր սուտ խոսել։ Ասում են ուսուցիչները պետք է որոշեն։ Եվ ամենակարևոր ուսուցիչները պիտի պատմությունը նորովի իմանան, հետո գրեն։ Խորագույն հարգանքներս ուսուցչի նկատմամբ, բայց ուսուցիչը մանկավարժ է, նա գիտնական չէ։ 90-ական թվականների սկզբին պատմություն գրելը շատ դժվար էր։ Բարխուդարյան Բաբկեն Հարությունյան խումբը այսպես փշրանքներով հավաքեց եւ ստեղծեց ազգային դասագրքեր, որոնց հիման վրա նորերը ստեղծվեցին։ Թող դրանք բարելավվեն։ Իսկ հիմա նոր բան ոնց է գրել ուսուցիչը, թող գրեն, ես դեմ չեմ։ Եվ պաշտոնապես հայտարարել եմ, նորից կրկնում եմ, որ չասեն թե այ գիտեք, իրենք դասագրքեր ունեին, շահ ունեին։ Հրաժարվում ենք, մեկ ոչ չափորոշիչներին ենք մասնակցելու, ոչ էլ հայտ էինք ներկայացրել։ Մի աղջիկ ունեին գրագետ Լիրիթ Հովհաննիսյանին ներկայացում, անմիջապես մերժեցին։ Իսկ դասագիրք գրելուն չենք մասնակցելու, թող իրենք գրեն, խնդրեմ։ Բայց այդ ձեր այն մի քննադատությանը, որ խախտվել են պատմագիտական ժամանակագրության բոլոր նորմերը եւ դա որակել էիք որպես սեփական հայեցողության պատմական էքսկուրս, Լիլիթ Մկրտչյանը արձագանքել է, որ նախ միջին դպրոցում խախտված չէ, ինչ վերաբերում է ավագ դպրոցին, ապա հիմնախնդրի համատեքստում էլի ժամանակագրությունը խախտված չէ, բայց քանի որ հետո առաջ են անում տարբեր թեմաներ, այստեղ խախտված է։ Եվ ասում եմ, ես այստեղ օրինակ կարող եմ արձանագրել, որ ինքը դուք Բուհում դասավանդում է հայոց պատմության հիմնախնդիրների առարկան, բայց այդ առարկան ինչ սկզբունքով է կառուցված, էլի հիմնախնդրի սկզբունքով է, չէ՞ կառուցված, ինչի իրենք ծագումնաբանությունից մինչև մեր օրերը սկսում են ուսումնասիրել հիմնախնդրի ժամանակագրությունը պահպանելով են ուսումնասիրում, ինչը մենք առաջարկում ենք, որ կատարվի ավագ դպրոցի համար։ Ուրեմն քանի որ այդ առարկայի հիմնախնդիրն առարկայի հետ կապված դասագիրք չկա, բնականաբար ուսանողները գրի են առնում իմ դասախոսությունները։ Հիմա ես դիմում եմ իմ ուսանողներին, ես խնդրում եմ Լիլիթ Մկրտչյանին հասցրեք իմ դասախոսությունները հայոց պատմության հիմնահարցեր առարկայից, դուք կտեսնեք, որ հայ ժողովրդի կազմավորումից մինչև երրորդ հանրապետության խնդիրներ, պրոբլեմատիկ շարադրանքը ժամանակագրորեն է ներկայացված, որ երեխայի մոտ հիմքը ստեղծվի, հետո անցնի հաջորդ թեմային։ Այսինքն չի կարող մարդը խոսի երրորդ հանրապետությունից թռնի առաջին հանրապետություն, հետո գնա մարզպանական Հայաստան, հետո Արտաշեսյան Հայաստան, նորից կա, չգիտեմ, Կոյունլուների տիրապետության դարաշրջան։ Չի կարող այդպիսի բան լինել։ Հիմա իմ վրացի գործընկերները պատմաբան,
Նրանք էլ վերջերս զրույց ունեցա հետներն, ասում են մեր դասագրքերն էլ ժամանակագրությունը խախտեցին, գրեցին եվրոպական այդ ստերեոտիպներով եւ հիմա զղջացել են եւ ուզում են նորը գրեն, որտեվ երեխան չի կարողանում ընկալի, եթե նախորդ շրջանը չի պատկերացնում ինչ է եղել։ Ինչպես կարող է ներկան պատկերացնել, հետո նորից գնա հետ, հետո արանքում մի ամբողջ դարաշրջան չիմանա, հետո նորից գնա առաջ, նորից կա մեր օրը։ Այդ դրա համար նրա պատմական մտածողության այս շղթան կտրվում է։ Պարոն Մելքոնյան, բացի այն փաստարկից, որ ասում են քննադատում եք, որովհետև դուք չեք գրել չափորոշիչը, այլ ձեր նախկին ուսանողները, որոնք այժմ նույնպես դասավանդում եւ դասախոսում են, մի այսպիսի գուցե ինչ որտեղ նաեւ անձնական հարց կա։ Իդեպ այս մասին խոսել էր ազգագրագետ Հրանուշ Խառատյանը, որ սարսափելի է, որ գիտության մարդիկ վաստակով, կոչումներով, պաշտոններով անարգանքի սյունին են գամել գիտության մեջ նոր մտած երիտասարդին եւ նրան մեղադրում են ոչ ավել, ոչ պակաս հայրենիքի դավաճանության մեջ, սարսափելի է, որ նրա հետ զրուցելու իրենց կարծիքը, մոտեցումը, կյանքի փորձը, գիտական փորձը, կյանքի եւ գիտական փորձը հաղորդելու փոխարեն դատավորի կեցվածքով մեղադրում են, սարսափելի է, երբ հանձնում են ԱԱԾ-ին, իսկ դուք հայտարարել եք, որ դիմելու եք ԱԱԾ-ին, միայն նրա համար, որ այնպես չի գրել, այն չի գրել, նրա հետ չի գրել եւ այլն։ Այս ամենը որևէ տեղ խաղաղ, բարյացակամ, գիտական փաստարկներով քննարկվել է այդ երիտասարդ կոլեգայի հետ։ Գուցե ի վերջո այդ չափորոշիչները հիմա դրված են հանրային քննարկման։ Երբ, եթե ոչ հիմա, պիտի ներկայացվեին ձեր առաջարկները դրանց վերաբերյալ։ Այս հարցին հստակ Արտակ Մովսիսյանը պատասխանեց, որ նախ ես չեմ իմացել, որ Լիլիթ Մկրտչյանը այդ խմբի մեջ է։ Ես իմացել եմ շատ ուշ, երբ արդեն հրապարակվեց նախագիծը։ Մովսիսյանը նախապես Լիլիթի հետ պայմանավորվել է, որ քանի որ դու այդ խմբի ղեկավարն ես, լավ կլինի խորհրդակցենք։ Լիլիթը շատ սիրահոժար հայտարարել է, որ այո, խնդիր չկա, միասին կանենք, բայց հետո արդեն երբ որ հրապարակվել է կայքեջում դրվել է նախագիծը, հանկարծ լինքն է ստացել, այդ բոլորը պատմում է ինքը, եթերից ասել է, որտեղ արդեն անիմաստ է դրա մասին խոսելը, որտեղ արդեն նախագիծը շրջանառության մեջ է։ Ասել է Լիլիթ, ինչ ես այսպեսի բան արել, արդեն հարցը փակվել վերջացել, ասել է, որտեղ ինձ այդպես հրահանգեցին։ Ինչ ասեմ, իսկ ինչ վերաբերում է խորհրդակցելուն, եթե գային մեզ մոտ խորհրդակցեին, մենք կարող է Լիլիթին մերժեինք։ Եվ ես շատ եմ ցավում, որ մեր ուսանողները հայտնվեցին այս խաղի մեջ, եւ ես կարծում եմ բոլոր նրանք, ովքեր որ մեզնից նեղացած են, պիտի հասկանան, որ ավակների հետ պիտի խորհրդակցել։ Միայն խորհրդակցել, ուրիշ բան պետք չէ։ Այլապես կհայտնվենք տխուր վիճակի մեջ, եւ մենք էլ ժամանակին, որ այդպեսի խալ չանեինք, այլ թուրքերի հետ գնայինք բանակցելու կամ բանավիճելու ցեղասպանության հարցի կապակցությամբ կգնեինք ծուղակի մեջ, բայց ավակները մեզ օգնեցին։ Վերջում շատ կարճ անդրադարձում ենք հայ եկեղեցու պատմության հետ կապված։ Արդյոք համարում եք, որ այստեղ խնդիրներ կա գործող օրենքի հետ կապված, որում ամրագրված է, որ պետք է կրթության մասին օրենքով, որ կրթական համակարգը նպատակաուղղված է հայ ժողովրդի հոգևոր եւ մտավոր ներուժի ամրապնդմանը եւ այս գործին իր նպաստն է բերում հայ եկեղեցին ու նաեւ մեկ այլ օրենքում էլ կա, որ Հայաստանյան առաքելական Սուրբ եկեղեցին իրավունք ունի մասնակցելու հայ եկեղեցու պատմություն առարկայի ուսումնական ծրագրի մշակմանը։ Ես իմ կարծիքը բազմիցս հայտնել եմ, որ ես դեմ եմ հայ առաքելական եկեղեցու պատմության կուրսը հանելուն, ինչու, որտեվ հայոց պատմության մաս է կազմում հայ եկեղեցու պատմությունը, բայց դա չի նշանակում, թե ամբողջապես ներառված է նրա մեջ, որովհետև ինչպես մեզ հավաստիացնում էին նախարարությունից, որ այս կուրսը այնուամենայնիվ ժամանականակով կտեղափոխվի հայոց պատմություն եւ դրանով հայ եկեղեցու պատմությունը կլուսաբանվի հայոց պատմության ընդհանուր կոնտեքստի մեջ։ Էջմիածնում եղավ քննարկում մեկ շաբաթ առաջ, Հայր Զաքարյան զեկուցեց այնտեղ եւ փաստերով ապացուցեց, որ այդ ժամանականակը, որը որ կտրվեց հայ եկեղեցուց պիտի տրվեր հայոց պատմությանը, չի տրվել եւ նույնիսկ համաշխարհային պատմության ժամերն ավելի շատ են, քան հայոց պատմությանը։ Ուրեմն եկեղեցու հետ կապված ծիսակարգի խնդիրներ կան, դավանանքի խնդիրներ կան, նվիրապետական աթոռների պատմություն կա, իսկ մեզ մոտ ինչ է, մեզ մոտ ասենք քրիստոնեության ընդունում թեմայի մեջ կա,
բնականաբար այս թեման եկեղեցու խնդիրը, այնուհետև Արիստակես կաթողիկոսի մասին ենք խոսում ենք Հուսիկ կաթողիկոսի մասին, 5-րդ դար Գյուտ կաթողիկոս, դրանից առաջ Հոսեփ Վայոց-Ձորցի, Գևորգ Գառնեցի, Անանյա Մոկացի եւ հետո գալիս ենք Ներսես Աշտարակեցի, Խրիմյան Հայրիկ, ուղարկի թվարկում այս կամ այն դեպքի կապակցությամբ անուններ ենք տալիս, Հակոբ Ջուղայեցի, Սեբաստացի եւ այլն եւ այլն։ Եվ դա եղավ որ հայ եկեղեցու պատմությունը, այդ բոլորը եթե խտացնենք, այդ գրքի մեջ մոտավորապես երևի կազմի մի 6-7 էջ։ Ընդ որում խոսքը վերաբերում է եւ միջին դպրոցի եւ ավագ դպրոցի ամբողջական կուրսին, այնպես որ ես կարծում եմ պետք է թողնել հայ եկեղեցու պատմությունը, որտեվ աշխարհայաց ձևավորելու, հայ քաղաքացի ձևավորելու հարցում այս առարկան եւս շատ կարեւոր է։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էինք Գիտությունների ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտի տնօրեն, պատմական գիտությունների դոկտոր, ակադեմիկոս Աշոտ Մելքոնյանին։ Զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։